Ո՞ւմ կտայիք ձեր ձայնը, հօգուտ Հայաստանի՞ էք ընտրելու, թե՞ Արևմտյան Ադրբեջանի։ Փաշինյանը հունիսի 7-ին նորից կստանա՞ ժողովրդի քվեն։ Ադրբեջանը որտեղ ա եղել, որ հայ ազգը եղել ա, որտեղ ա եղել քոչվորը Լենինի ու Ստալինի հերն անիծած։ Մեր Հայաստանն։ Ինչի՞։ Որ մեր Հայաստանն ա, օգուտ Ադրբեջանին ինչ։ Յօգուտ Հայաստանի։ Ի՞նչ պիտի անենք, որ ընտրենք յօգուտ Հայաստանի։ Բոլորս մեր արդար ընտրությունն անենք, մեր սրտի ձայնով, ոչ թելադրանքով, չգիտեմ, մնացածն էլ Աստծո ձեռքին ա, թե մեր ապագան ոնց կլինի։ Ու կիրթ, խելացի ղեկավարների ձեռքին։ Հայաստան օգտին, Հայաստան օգտին դի բան, ինչ գործ ունի Ադրբեջանի հետ։ Ադրբեջան չի եղել, Հայաստանը որ լել ա, Ադրբեջանը որտե ա լել, Հայաստանի առաջի մայրաքաղաքը Շուշին ա լել, եկել ա Էջմիածին, հետո Երևան։ Ադրբեջանն ինչի՞ց ա ի հայտ եկել, հրեայից ու էն ազգից։ Ադրբեջանը Ադրբեջանի գոյություն ա ունեցել, որ հայը լել ա։ Ադրբեջան գոյություն չի ունեցել։ Ալիևը շատ բան կարող ասի։ Մենք պետք է նա ասած լսենք, թե մեր ասենք։ Ես ինքս կռված տղա եմ եղել, էլի։ Էն 90-ական թվականներին ես կռվել եմ, որ սա մի բանը իրանց տվուց։ Իրանց տվուց։ Մենք չէ որ արին ենք թափել այդտեղ։ Օգուտ Հայաստանի իհարկե, ով ա, էդ ով ասել։ Ալիևն ասում ամբողջ Հայաստանը Ադրբեջան։ Հիմա դա ճիշտ է, ընդունենք։ Չէ, դե խի Արևմտյան Ադրբեջանի, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, մեր ընտրությունն անելու ենք։ Դե իհարկե պետք է Հայաստանի համար ընտրենք։ Ադրբեջանի համար ինչքան ընտրողնի կան։ Իմ կարծիքով 100% պիտի հայկական, հայկական ցանկությունները, հայկական մտքերը արտահայտվի։ Չէ, դա գիտես, որ մենակ Փաշինյանը, որ Ալիևը չէ, դա ամբողջ հասարակությունը դա։ Արևմտյան Ադրբեջան երբեք չի լինի։ Ալիևը շատ բան ասում, Ալիևը ասելով չի,